ի ուրախություն ինձ, չնայած որ Անդրաշավը լարված էր, երեք ի զարմանս շատ հանդարտ անցավ, այն մեկը ասենք կտրոն էր վերցնում, փախնում էր, հրաբարավորումները կան, բայց մեծամասնությամբ հանդարտ է անցել քաղաքական ուժերի կողմից, համենայն դեպս մեր կողմից լարվածություն բան չի հայտնաբերվել, չենք տեսել, չենք դիտարկել այդպիսի բան ու ինչ որտեղ դա քաղաքական ուժերի հասունությունից են խոսում, բոլորը գիտեն, որ ընտրության օրը պետք է նորմալ, հանգիստ, հանդարտ անեն։ Ես ինչի եմ վստահ ասում, որովհետև մենք մեր հանձնաժողովի անդամները, կենտրոնական հանձնաժողովի, մեր վերադաս հանձնաժողովի անդամները այստեղ են, դուք բոլորին տեսել եք, երեք ամբողջ օրը, առավոտից մինչև փակվել է տեղամասերը, հաշվարկի ժամանակ նույնպես բոլոր տեղամասերում այցելել ենք, տեղամասերն եղել մի քանի անգամ ենք այցելել, որ միջադեպեր մեր կողմից միջադեպեր որևիցե լարվածություն չի եղել, ու այնտեղ եղել է նախագահ դիտորդի հետ, այդ բաները միշտ է լինում են, միշտ է կլինեն, մեկը մեկին չեն հասկանում, բայց կոնկրետ քաղաքական ուժերի միջև այդ լարվածությունը մենք ոչ միտեղ չենք զգացել, եթե մեզ գրավոր կամ թեկուզ զանգով կամ բանավոր ահազանգ չի եղել, մենք չենք կարող ինչ-որ մի բան ասել, եթե մենք մեր աչքով չենք տեսել, մենք չենք արձանագրել, խախտումներ, համենայն դեպս բողոքներ, հենց ընտրական պրոցեսի վերաբերյալ մենք չենք ստացել, առ այս պահը չենք ստացել, մենք ստացել ենք դիմում բողոք քաղաքացիական պայմանագիր կուսակցությունի, որը վերաբերվել է ոչ թե ընտրական պրոցեսի, այլ ընտրության օրը քարոզչության, նախատեսված չի քարոզչությունը, ընտրության օրը քարոզ անելու։ Մենք այդ դիմումներին կանրադառնանք, մեր եզրակացությունը կասենք, մեզ ուղարկել են սկրիներ, փաստեր եւ այլ եւ այլ։ Այդ մի դիմումն է եղել մեր մոտ։ Ահա, մի հատ էլ գրություն, չէ, չենք ստացել, մի հատ է գրություն ենք ստացել ոստիկանությունից, որ ոստիկանությունը մեզ տեղեկացրել է, որ այսինչ անուն ազգանունով մարդը մեզ զանգահարել է, ասել է, որ այսինչ տեղամասում նախագահան չի տիրապետում գործառույթներին, այդպես վերացական, դրատագին չէ ինքը տեսել, չի տիրապետում, ոչ մի բան չի գրած, ուղղակի այսպես մի քարատող։ Այդ եղե 3 ամբողջ օրվա ընթացքում, ես էլ անձամբ մի 15-20 տեղամասել ես եմ այցելել, բոլոր տեղերը, որտեղ որ այցելել ենք, նույնիսկ ես զարմանում եմ, ասում եմ, այսինչ սիրուն, խելոք, կրկում, նստած, ասում եմ, ժողովուրդ, միուժելի բողոք չունեք, դիտորդներին վստահ, ասում չէ, բողոք չունենք, ամեն ինչ նորմալ է, այս փուլը, կավարտվի այս վերահաշվարկը, նաև մենք ուսումնասիրենք 82 տեղամասերի գրանցամատյաններում գրառված, ասենք դիտորդն է գրառում արել, վստահված անձն է գրառում արել, նու ինքը չի արի, ինքը ասել է նախագահն է անում կամ քարտուղարը։ Մենք գնահատական ենք տալիս այդ բոլոր գրառումներին, որովհետև կարող է վստահված անձը, ու վստահված անձինք մեծամասնությամբ, ասենք, այդ օրենսգրքի մասնագետ չեն, իրենց թվում է, թե դա խախտում է, գրում են, մենք բոլորին զգուշացրել ենք, նախագահներին, քարտուղարներին, ասել ենք, ինչ ուզում են, թող գրեն, մի արգելեք, չի կարելի։ Գրել են, մենք կարող է կարդանք, մենք սա խախտում չէ, գնահատում ենք մենք ու քննարկում ենք բոլոր գրանցամատյանների մեջի գրած գրառումները։ Դա ըստ հերթականության մենք ֆիքսել ենք անճշտություններ այն հատվածում արձանագրությունների, որը որ այս տեխնիկական հատվածն է, այսինքն քվեների հետ կապ չունի, ու բոլորը վերաբերվել են, մենք համարակալված կտրոններ կան, այդ էլ բացատրեմ, դա ինչ կտրոն է,
Երբ որ դուք բոլորդ մասնակցել եք քվեարկությանը, քաղաքացին մտնում է հանձնհաստատող փաստաթղթով, տալիս է, կտրոնն է դուրս գալիս, մատնահետ կտնում է, կտրոնը դուրս է գալիս, բայց որոշ դեպքեր կա, որ մարդը քվեարկում է լրացուցիչ ցուցակով, սարքի մեջ իրեն անունը չկա, իրեն տրամադրվում է կտրոն, լրացուցիչ։ Այդ կտրոններից մենք բոլոր տեղամասերին տրամադրել ենք 100 հատ։ Հիմի ըստ տրամաբանության այդ 100 հատի շուրջ պետք է լինի ամեն ինչը։ Հիմի մեկի մոտ գրած է կտրոնների թիվը 100 հատ։ Տրամադրված կտրոնների թիվը 667։ Կարող է այդպիսի բան լինել։ Դե պարզ է որ դա տեխնիկական է։ Մեկինը գրած է որ տրամադրված կտրոնների թիվը 100։ Ասում եմ կտրոն դուք տրամադրել եք, ասում է չէ, բան չեք գրել 100։ Չօգտագործված կտրոնների թիվը գրած է 0։ Ասում եմ կտրոն օգտագործել եք, ասում է չէ։ Ասում եմ չեք գրել 0, գրեք 100։ Չօգտագործված 100 հատ կա։ Այդ խնդիրներն են, ժողովուրդ ջան, կարող եք նայեք, էլի։ Մեկն է գրել է 50 հատ կտրոն, ասում եմ քանի հատ է ձեր մոտ եղել, 100 հատ, չես գրել 50։ Տեխնիկական մոմենտը, որ հանգարց չստվերի, մենք բոլորը բացելու ենք։ Ես ասեցի, 5 ընդրատեղամաս է, 22-ը, 70-ը, 67-ը, 50-ը, 41-ը։ Բացի սրանից մենք պիտի վիճակահանությամբ ընտրենք եւս 3 տեղամաս, որը որ նախատեսված է ընտրական օրենսգրքով։ Ու մեկ է կարող է վերահաշվարկի դիմում կա, հիմնավոր դիմում լինի, մենք նաև այդ դիմումի մեջ նշված տեղամասը կբացենք, ոնց ասեմ, փարկասում ինչև էս պահը չկա դիմում, արդեն 8 հատ պետք է բացենք, ժողովուրդ ջան։ Հələ այդ վիճակահանությունը չեն կարող, այդ վիճակահանությունն է կանենք, դա օրենքի պահանջն է։ Եթե սա չլիներ, մենք մեկ է այդ 3 հատը պետք է անեինք։ Ընտրությունների վերջնական արդյունքները մեկ շաբաթվա ընթացքում են բան, ինչև դա վերահաշվարկը մենք ավարտած պետք է լինենք։ Հիմի այսօր եւ վաղը մենք դիմումների ենք սպասում վերահաշվարկի։ Այսօր մինչև ժամը 18:00, վաղը մինչև ժամը 11:00։ Օրենքով կարգավորվում է դա դիմ օրենսգրքով։ Նիստ է հրավիրվում, ավագանու նիստ է հրավիրվում, վերջնական արդյունքները հրապարակելուց հետո մեր հանձնաժողովը այդ գործընթացի հետ արդեն մենք առնչություն չունենք, ժողովուրդ ջան։ Մենք բոլորին բաշխում ենք մանդատները, այդ բանին կարող է ինքնաբացարկներ լինեն, մեկը մանդատից հրաժարվի։ Մենք մանդատը տալիս ենք, ասում ենք գնացեք ինչ ուզում եք արեք, ժողովուրդ ջան։ Մենք դրա վրա ոչ մի ձևի բան չունենք։ Արդեն դա տեղական ինքնակառավարման մարմնի։ Մենք քաղաքապետի հետ գործ չունենք, մենք գործ ունենք ավագանու անդամների հետ։ Մենք 33 մանդատը տալիս ենք, իրենք արդեն առաջի նիստը հրավիրվում է, այդ նիստին եթե 17 ձայն որևիցե մեկը չի հավաքում, մյուս նիստն է լինում, այդ մյուս նիստի ժամանակ արդեն պարզ մեծամասնությամբ է քվորումի դեպքում։ Այդքան բան։ Օրինակը Երևանի ընտրությունները, ժողովուրդ ջան։